կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ X-Factor. Նախագիծ առանց սահմանների և սահմանափակումների, նախագիծ բոլոր ժանրերի երաժշտասերների համար։ Նախագիծ առանց տարիքային սահմանափակման։ 16 տարեկան եմ, 17 տարեկան, 20 տարեկան, 24 տարեկան, 26 տարեկան եմ։ Ես նախագծի ամենաերիտասարդ մասնակիցներից մեկն եմ, մատղաշներից։ Եվ այսպես, լսումները շարունակվում են։ Ով կստանա հաջորդ փուլի անցաթուղթ։ Այո։ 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 Ով կզարմացնի։ Ով կհուզի։ Եվ վերջապես, ով կհուզվի։ Զգացվեց, որ դու կարոտել էիք բեմին, բեմն էլ ազես կարոտել։ Այս հարցերի պատասխանները իմանաք, եթե հետևեք մեր ընթացքին։ Հայկ Ալթունյանն եմ, 17 տարեկան, սովորում եմ Արքնազան կրթահամալիրում, 12-րդ դասարան, զբաղվում եմ երաժշտությամբ։ 17-ամյա Հայկի երաժշտական արմատներն ավելի քան խորն են։ Նա հայտնի խմբավարժ, մանկավարժ, ժողովրդական արտիստ Թաթուլ Լալթունյանի ծորն է։ Թաթուլ Լալթունյանը ղեկավարել է Երևանի կոնսերվատորիայի և Հայաստանի պետական երգչախմբերը։ 1938-ից 1970 թվականներին ղեկավարել է նաև Հայկական ժողովրդական երգի պարի անսամբլը։ 1974 թվականին անսամբլը կոչվել է Թաթուլ Լալթունյանի անունով։ Հայկ Ալթունյանը ներծծված է ժողովրդական երգով, սակայն նա ունի երաժշտական այլ նախասիրություն – բիտբոքս։ Հայկ Ալթունյանը դիջեյ է, ինչ գնահատական կտար Թաթուլ Ալթունյանը Հայկի այս ընտրությանը դժվար է ասել։ Ոնց ասեմ, երաժշտությունը մնում է երաժշտություն, ու ոնց է լինի, հիմա X-Factor-ին ես եկել եմ մասնակցելու նրա համար, որ ես ուզում եմ իմ ուժերը փորձեմ, հետնել առաջի X-Factor-ին Gigabit-ը, երբ որ մասնակցեց, ես իրանց երեքին էլ անձամբ ծանոթ եմ, իրենք իմ ընկերներն են, ու գիտեմ, ասի ես էլ էլի պակաս բիտբոքսեր չեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկ Ալթունյան, որտեղից եք։ Ծնվել եմ Երևանում, ապրում եմ Երևանում, այդ դրա կարճ պատասխանն է Երևանից։ 17 տարեկան եք և շարժուձևից գրահենք, որ ռեփ եք կարդալու։ Նման մի բան, բիտբոքս եմ անելու։ Ես գորի, գորը լուրջ մասնագիտացված է, ես գործի մեջ։ Ես այն բանը, որ չեն կարող ասել երգեք կամ բան, ես ասում ենք արեք։ Ասպասել է, հա։ Երեքով բարձրանակ վեն, չկար այդ։ Մենք երեքով մի հատ խումբ ունենք։ Հա, ունեք, տեսնեք, ես զգացի։ Բրեք դանս խումբա, պարում ենք։ Բայմ ինչու չէ որոշեցի, որպես խումբ դուրս գայք, ավելին ստմա ուժեղ կլեն, հա։
Շնորհակալություն, Հայկ, իմ հարցը ձեզ։ Օքեյ, շնորհակալություն Հայկի ծանոթներ, եւ իմ հարցը քեզ։ Այն որ ես չեմ հասկանում, բայց մեկը դուրս եկավ, շատ հրաշալի արեցեք, ինչ որ անում եք։ Ինչ եք կարծում, այս ունակությունով ինչ կարող եք անել X-Factor-ի հաջորդ փուլերում։ Եկեք ինքս չբացեմ, հա, իմ կարտերը, ասենց ասած, բայց ունեք մտածած։ Հա, մտածածներ ունեմ։ Շատ լավ։ Ես շատ կուզենայի, որ դուք լինեիք ինչ որ մի խմբի անդամ, չբացեմ իմ կարտերը, ես էլ տենց բան ունեմ մտածած, բայց կարծիքս էր, որ լավ էր, Անդրու։ Որ խնդրեմ մի կարճ մաս կանես հայերեն։ Չէ, հա։ Սուրբ կարտերս չեմ բացում։ Դոլի ձեր, դոլի ձեր։ Մի կարճ շատ։ I can't stop. Այ հայկը հենց նոր բացեց իր կարտերը, դու էլ բացեցիր իմ կարտերը։ Ես էլ երևի թե կարտերս չբացեմ, բայց կարող ես միած 50 cent-ի in the club-ը նվագել։ Ճիշտն ասած, ես ռեպից մի քիչ հեռու մարդ եմ, դրա համար չեմ մանում էդի էտա թե չէ, բայց փորձենք։ Ես թեր ամիջ կարող ա փաստեն։ Կարտեր բացելու երեկո է, ես չունեմ փակած կարտեր։ Ինքը բաց կարտերով է խաղում։ Այո։ Սիրում եմ beatbox, քանի որ ունեմ ընկերներ եւ արդեն բարեկամներ, որոնք որ արհեստավարժ են այդ Հայաստանի պայմաններում։ Ես ունեմ 3 հատ beatboxer եւ իրանք հասան միջև 3-րդ տեղ եւ մեր ամենամեծ խնդիրը ամեն անգամ երկընտրելն էր, հասկանալ թե մենք ինչ պետք է անենք այդ երկի տակ։ Ոնց պիտի մեզ չղեն, քանի որ մնացած բոլորը կարող էին դուրս գան պարզապես երկեին, իսկ մենք երկել չգիտեինք։ Իսկ մենք պիտի beatbox անենք եւ վեշին ցեխից հանելով ինչ որ բաներ սովորեցինք ընթացքում, երկեցինք, երկացրեցինք։ Դու ինչ կասես։ Դե քանի որ խոսքը հասավ սրան, ասենց ասեմ, որ իմ կարտերը փակած էներ, որ իմ հետ երկող գալու է, ու դա լինելու է rap beatbox-ի տակ։ Սիրված երկրից Eminem, Tupac, Snoop Dogg։ Իսկ կարելի է արդյոք մեր պայմաններում։ Չի կարելի, մեր պայմանները թելադրում են, որ հետո չի կարող միանալ մարդ, եթե նա չի անցել։ Եթե ինքը պետք է գա, ուրեմն պետք է գա հիմա, որ մենք տեսնենք, դու չես կարա հրավիրես, պատկերացնու որ ինչ որ մեկը ուզենա հրավիրի Անդրեին կամ Eminem-ին ու մենակ դրանով շահի։ Ես չեմ ասում Michael Jackson-ի հոգի մասին։ Ես ուրեմն կարա մասնակիցներից ինչ որ մեկի հետ։ Այ դա դու չես կարող, դա կարող ենք մենք, դա էլ մեր կարտերից։ Լավ, եկեք անցնենք մեր վճիռներին, քանի որ բոլորը ասեցին, Հայկ արդեն հասկացավ, որ նա չի անցնում, բայց լսի մեր վճիռները։ Ես ասում եմ Հայկին, այո։ Ականց։ Ես ասում եմ Հայկին, այո։ Շնորհակալ։ Ես ասում եմ այո։ Շնորհակալ։ Ես կարծում եմ, դու շատ պետքական կադր ես լավ պրոդյուսերի համար, հույսով ենք ունենաս այդ պրոդյուսերին, ես քեզ ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ X-Factor հերուստաշոուն Հայաստանում մեկնարկում է արդեն 3-րդ անգամ։ Այս բեմում տարբեր եթերաշրջանների մասնակիցներ ժյուրիի անդամներին փորձել են զարմացնել ոչ միայն ձայնային տվյալներով։ Բարև ձեզ, ես Գաբրիելն եմ, 21 տարեկան քաղաքապանից, մասնակցել եմ շատ տարբեր շոու ծրագրերի, նախագծերի։ 21-ամյա Գառնիկ Բեգլարյանը 15 տարեկանում բացահայտել է, որ յուրօրինակ տաղանդ ունի։ Գառնիկը 1 րոպեում 27 անգամ ցատկել և գրանցվել է դյուցազնագրքում։ Դյուցազուն Գառնիկը նպատակ ունի գրանցվել Գինեսի գրքում։ Գառնիկը մասնագիտությամբ երգիչ շոումեն է։
Երաժշտական նախագծերին առաջին անգամ չէ, որ մասնակցում է։ 2009 թվականին մասնակցել է հայ սուպերստարին, հաղթահարելով առաջին փուլը։ Ժողովրդական երգիչ 4-ին Գառնիկին չհաջողվեց հաղթահարել Լսումների փուլը։ Հուսով է, որ X-ֆակտորում ժյուրի անդամները կգնահատեն ոչ միայն երաժշտական ունակությունները։ Այս անգամ ուզում եմ վերջի անգամ մասնակցել շոու ծրագրի, հայկական շոու ծրագրի։ Երգելու եմ երկու երգ մեկի մեջ, այսինքն Միշել Տելոն Նոսա և Մորանձի Angels երկուսը միացրած իրար շոու ծրագրով մի փոքր համարով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տալատիա, բարև ձեզ, ինչպես եք։ Ձեր միրոպ էլի, ձեր լուզվավը խոսե եմի։ Չեմ կարող կներես։ Եա, տալատիլան։ Տալատիա, տալալոլույա, այդ կանը կարող եմ ասարը։ Սխալած ես, չէ։ Սխալած եմ, ասարի Չներ տարվերությունը իմ և Գաբրիելի ասում։ Տալալուլու։ Ոչ, տալալուլ խոսում։ Պաղուցեք եկել Երևան, այստեղ եք ապրում, թե կապանից եք։ Ոչ, կապանից եմ, այստեղ սովորում եմ առաջի կուրս, Երևանի էստրադային և ջազային պետական քոլեջում։ Շատ լավ, ինչ եք երգելու։ Երգելու եմ Միշել Տելո և Մորանձի, Նոսա և Angels իրարը միացրած, որտեղ պետք է լինի փոքր բեմականացում, եթե թույլ կտա, կարող եմ մինչև վերջ։ Մինչև վերջ։ Նոսա, Նոսա, ասում եմ ես եմ իմ մատա։ Այ սենց ու պեգո, այ սենց ու պեգո, դելիսյա, դելիսյա, ասում ես եմ իմ մատա։ Այ սենց ու պեգո, այ սենց ու պեգո։ Opa, Gabriel, давай! Sábado na balada, a galera começou a dançar. E passa a mina mais linda, tomei coragem e calmei no falar. Լսի բախեցա ես։ Գաբրիել ջան։ Ժյուրինստա վախեցել է։ Նայի ձերքեր ինչ Շարակում եք ապրիլի մենա համերգը
շատ հեռուստագերության բերում։ Գաբրիել, ես չհասկացա, դուք լատինոամերիկյան պարերի մասնագետ եք, թե բրեյք դանսի։ Ոչ, վաբշե, երբեք ինչ-որ պարի չեմ գնացել։ Ուղղակի լիտայի երեք օր առաջ որոշեցի ես այսպիսի բան անել։ Հա, երկու օրվա մեջ եք փաստորեն բեմադրել ձեր շոուն։ Էս տարբերակը վայա։ Նայեք, էս ամբողջ ընկերներով սենց տավանդավոր են, հլը միատ ծալի, ոնց ես անում։ Ես էլ կարող եմ ինչ-որ տարօրինակ բաներ անել։ Ես չեմ եք հասկացում։ Հիմա ես ուժ մանես էլ տարօրինակ։ Դավայ։ Տանես բեմում իրան։ Իրոպե։ Կարող եմ։ Գնա։ Իրոպե։ Ոսկերենը թողստե ճիշտ է։ Սա անմիջական կապ ունի։ Նրա հետ ինչո՞ պիտի անես։ Ես լարվել եմ։ Չէ, ես ուզում եմ եստեղ ցույց տալ, որտեղ դա կարևոր է։ Հա, ես բեմում չեմ կարող, այդտեղ կլոր գլուխ կա։ Մի կլոր գլուխ ապետ։ Եվ երկապես միակ կլոր գլուխ այստեղ իմն էր։ Ուրիշ մեծ գլուխներ ունեմ։ Սա նորմալ ձեռքերն են, որոնք գրկում են Եգոր Գլումովի գլուխը։ Իսկ հիմա ես նույն անում եմ հակառակ ձեռք կողմով։ Եվ գրկում եմ Գորի ձեռքը։ Մի վարկա, ղափանում ոչ մի ռադիացիա չի եղել, չէ։ Չէ, այդ ժամանակ մամաս արդեն Երևանում էր։ Մի հատ էլ արա, ծծում եմ, մի հատ։ Այդ իսկական է, թե ո՞նց է այսպես անում։ Ատենց, տեսեն։ Զգուշ։ Չէ, ես կարող եմ քեզ ձեռքով բարևել։ Չէ, բարևի, ինձ ձեռքով, ո՞նց են բարևում։ Լսի, բայց ինքը սենց չի անում, ինքը սենց անում, բայց էլի ձեռքերը սենց ափերիմ։ Կարող եմ ինքս ինձ վրա սենց ցույց տամ։ Ոյ, մի հատ ոյ քեզ բան։ Եվ հակառակ կողմով։ Նա պատտվենք մարդկանց ցուստանք։ Նորմալը իմ ձեռնը։ Աննորմալը ես եմ։ Լավ, սա բարենք եմ ինել։ Պաստորեն, որոտան գետի ջուրը մարդկանց սարկում է ուտապերչի, չգիտեմ հայերեն ոնց է։ Գաբրիել ջան, մենք ճիշտ ասած ամենասկզբից չհասկացանք առաջին ու երկրորդ երգի արանքը այդ սադո-մազո բաներին չի համար, բայց ես տեսա, որ բացի դրանից, որ դու կարողանում ես երգես, դու նաև շոումեն ես, չկունես, կարող ես պարես, տիրապետես քո մարմնին, ես շատ կարևոր մի հատկություն, կարող ես տիրապետել քո շնչառությանը, այդ ամենից հետո երգում ես եւ մարդիկ, որոնք որ չեն հասկանում, թե ինչ է կատարվում Մադոնայի համերգի ժամանակ, հասկանում են, որ լավ է, շնորհակալություն, որ եկար։ Շատ հետաքրքիր է, որ ինքդ մտածել ես, բեմադրել ես, երգել ես։ Երկերի մասին չեմ խոսում, որովհետև միգուցե այդ երկերը օրինակ իմ ճաշակով չեմ հավանել, կատարման մեջ ինչ-որ խնդիրներ կար եւ այլն, բայց ընդհանուր որ մտածող ես, դա դուրս եկավ։ Ամեն դեպքում ինչ արդեն քո հետագա պրոդյուսերը քեզ ասի, վստահ եմ որ դու կանես, մի բան էլ կոննել կփորձես ավելացնել։ Գաբրիել ջան, հա, որ շնորհքով տղա ես, դա միանգամից երևաց, բայց ես համաձայն չեմ, որ երկեցողությունդ լավ էր, ըստիս լավ չես երկել։ Իսկ եթե ես ամեն ինչը լիներ գումարած լավ երկեցողությանը, իմաստ կունենար X ֆակտորում, բայց եթե լավ չես երգում, մնացածի իմաստն էլ համոհոտնել կորում է, որտեվ այն ինչ որ անում ես առանց երգելու հետաքրքիր է, երգը այս դեպքում ընդհանրապես կապել չուներ, հետաքրքիր էր, գեղեցիկ էր, բայց այս ամեն ինչի հետ այդքան կապ չուներ։ Կարող ենք անցնել վճիռներին։ Ես Գաբրիելին ասում եմ այո։ Սյունյաց աշխարհին ասում եմ այո։ Մերսի շատ։ Ես էլ ասում եմ այո։ Մերսի։ Ահա, ցավալի։ Գալիքը ոչ։ 4 այոն հավատա շատ կլինի այս ամեն ինչի համար, ես ձևի համար ասում եմ ոչ։ Մերսի շատ։ Control on me just
վերջապես։ Վերջապես ո՞նա, 15 րոպե երկում եմ, տնաշեմ։ Շնորհավոր։ Դե լավ չեն լսում, սենց ծապտամ, լսեք։ Հելը։ Ծապարություն է։ Ծապարում և շնորավորում ենք է։ Շնորավորում ենք։ Ապրեք, ապրեք։ X-Factor. Հարյուրավոր մասնակիցներ հենց այս նախագծի շնորհիվ են փորձում գցել իրենց ապագայի հիմքը։ 10 տարեկանից միշտ ես պատկերացրել, որ գալիս եմ ժյուրին նստած է, ես ինձ ասում եմ ճանաչված լինելու համար։ Մասնակցում եմ հենց դրա համար, որպեսզի հասնեմ ինչ որ մի մակարդակի վրա, որտեղ խոսքս արդեն հասանելի կլինի։ Բացի երաժշտությունից ուրիշ բան ուրիշ մասնագիտություն չունեմ ընտրել։ Ուզում դառնալ երգող բժիշկ։ Դե սիրում եմ երգել, ուժերս փորձելու։ Ուզում եմ դառնալ երգչուհի։ Մեր հաջորդ մասնակից 60-ամյա Հովհանես Գևորգյանը ամեն բան սկսելու է զրոյից, ետևում թողնելով երաժշտական անցյալ, անցյալ, որի մասին անգամ չի ցանկանում խոսել։ Ուրեմն ես մասնագիտություն չունեմ, ամեն ինչ սկսում եմ նորից, այն ինչ որ ես կրթություն եմ ստացել, այս X-Factor-ից X-ն եմ քաշել և սկսեմ զրոյից, այս է իմ ամբողջ կենսագրությունը։ Ես ուղղակի իմ ուժերս փորձում եմ այստեղ, որտեվ ես շատ տեսել եմ, որ իմ հասակից դաժե մեծ մարդիկ ելույթ են ունենում, հլը տեսնեմ ես ինչ եմ։ Ես որտեղ արդեն կորցրել եմ իմ ինքնահավատը ու վերջ։ Վատ եմ զգում, կարելի է այլ հարց մի տվեք, հա։ Եկեք պարոն Փողոցյան հաջողություն մաղթենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Հովհանես, դուք հաստատ առաջի անգամ չեք բեմերում։ Պատմեք մեզ։ Մոռանամ իմ անցյալը, ես սկսնակ երգիչ եմ եկել։ Ոչ մի բան անցյալից մի հարցեք։ Ատենց լինի Անդրեն էլ կասի, երևի Էմին էլ կասի, իր մամայի հետ աշխատել են եւ այլն, բայց սա արդեն անցած է։ Ապագայից հարցեր կարող ենք տալ։ Խնդրեմ։ Մյուս տարի դոլարը ինչքանա լինելու, առաջի հարցնա եւ երկրորդը մերոնք վերջապես աշխարհի խաղերին կմասնակցեն, թե ոչ։ Միկրոֆոնի մեջ։ Հա, այ միկրոֆոն չեմ սիրում, դրա համար էս միշտ դուրս եմ գալիս։ Բա ո՞նց եք երգելու։ Կարող է պարոն։ Միայն առանց միկրոֆոն։ Օ։ Ինչի՞ նշանակ։ Դասական եք երգելու։ Կուզենամ դասական կերքեմ, բայց այսօր ժողովրդական, որտեվ մի քիչ հոգնած եմ, ոչ։ Հարցերից ոչ մի հարցից դեռ չպատասխանեցի։ Օքեյ։ Դոլարը կբարձանամ։ Դոլարը կբարձանա։ Անպայման։ Օքեյ, գար գրի։ Ֆուտբոլը։ Ֆուտբոլը պետք է գրի Հայաստանի թիմը։ Պետք է ես անպայման, որ չի էլ գրում, ես էլի գրած եմ համարում, որտեվ ես իրան շատ եմ սիրում։ Հասկացա։ Ինչ եք երգելու այսօր մեր համար։ Երգեմ Գուսան Շահեն, Ախուրյան գետ։ Լսում ենք։ Ուզվում եմ, կներեք, 3 տարիա ես բեմում չեմ։ Առաջին անգամ եք դուս եկել։ Այն սարով ջուր է գնում, մի տեսեք ուր է գնում, գնացի տեսա մի ճամփորդեր, սիրած յարին հյուրեր գնում, թարլան յարին հյուրեր գնում, ասի մտնեմ Ախուրյան գետ, ասի մտնեմ Ախուրյան գետ,
մի քիչ խաղամ ձկներուխետ, մի քիչ խաղամ ձկներուխետ, ձերքս տարա, որ ձուկ բռնեմ, ձերքս տարա, որ ձուկ բռնեմ, դարձան փերիներ, փախան ետ ջան, արի արջան, արի քեզ տանեմ կալը, բանամ քո երեսը, տեսնեմ քո խալը, իմ սիրտը մաշել է քո երթու գալը, Հայաստանի փերի, Սասնափերի Սիփանա, սարի սիրուն աղջիկ, ալվարդի փնջիկ, արի արջան, արի քեզ տանեմ խալը, բանամ քո երեսը, տեսնեմ քո խալը, իմ սիրտը մաշել է քո երթու գալը, Հայաստանի սիրուն, Սասնափերի Սիփանա, սարի սիրուն աղջիկ, ալվարդի փնջիկ. Շնորհակալություն. Միկրոֆոնի մեջ խնդրում եմ, կլասիկա էլ պիտի երգեմ մի հատ էլ, ոչ մի բան չպտի, եթե դուք ուզում եք, երգում եք, եթե չեք ուզում, չէ, ես միտաս կարելի է երգեմ, ես ուզում եմ կարոտել եմ բեմին, հա, երգեք, դլեյամա Արև դիպավ, մասիս սարի, վայ դլյաման կարոտ մնացի, ես իմ յարին յաման, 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 վայ դել յաման կարոտ մնացի, Yarin Yaman Yaman Yar. Պարոն Հովանես, զգացվեց, որ դուք իրոք կարոտել էիք բեմին, բեմն էլ ձեզ կարոտել, և այն, որ դուք դլեյամանը երգեցիք, ես պատկերացրեցի, թե ինչ կարելի է անել այս ամենի հետ, դրա համար ես սպասեմ, թե ինչ կասեն իմ կոլեգաները, հետո կհայտնեմ իմ կարծիքը։ Այնքան հաճելի է տեսնել մի մարդու, ով կանգնած է բեմում և սիրում է երգը, սիրում է երաժշտությունը, դուք սիրում եք իսկապես երգը, և այն ձեր մեջ ուղղակի շատ գեղեցիկ է հնչում, դուք շատ նուրբ եք երգում, շնորհակալություն շատ գեղեցիկ կատարման համար։ Պարոն Հովանես, ես կարծում եմ, որ դուք այնքան կայացած երգիչ եք, թե երգելով, թե ձեր փորձով եւ ամեն ինչով, որ X Factor նախագիծը որպես դպրոց ձեզ ոչինչ չի կարող տալ, բացի առիթից եւս մեկ անգամ բեմի վրա փայլելու։
Ես շնորհակալություն եմ ասում ձեր երգի համար։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, որ այդ ուժը ձեր մեջ գտաք, եկաք, հայտարարեցիք, որ մոռանանք ամեն ինչ, ինչ որ եղել է այն 60 տարին։ Այն դե, Անդրեյ ջան, շատ ներերություն։ Ես եկել եմ, որ իրոք սովորեմ, որովհետև ես ինչ որ այս ժամանակից ես ոչինչ չեմ հասկանում։ Ուզում եմ սովորել։ Այս ժամանակը շատ բան չի հասկանում, այն ամեն ինչի, ինչ որ դուք անում եք եւ այն ամեն ինչ, ինչ որ դուք երկում եք։ Ոչ թե դուք այս ժամանակից սովորելու բան ունեք, այլ ժամանակը ձեր կատարումից։ Շնորհակալություն, որ եկել եք, ես մի անգամից ուզում եմ վճիռը ասեմ եւ ասեմ, այո։ Շնորհակալություն։ Ես ձեզ ասում եմ, այո։ Շնորհակալություն։ Ես անպայման ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ լսել, այո։ Շնորհակալություն։ Բարոյանես, ես ձեզ ասում եմ, այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Yesterday when I was young, so many drinking songs were waiting to be sung. So many wayward pleasures lay in store for me, and so much pain my dazzled eyes refuse to see. Գյումրեցիներ լավ խոսք ունեն, կասեն տղա ջան, հələ մի տես առուն կռնաս թռնես, եթե կռնամ թռնեմ կռնամ, թե չէ էլին ձեն հանեմ։ Տարիներ առաջ ինչ առու էիք թռել, որ հետո չստացվեց։ Տարիներ առաջ ես հուզվեցիք, ինչու հուզվեցիք, պարոն Հովանես, ինչ ասացին։ Որ ճիշտ ասեցի։ Ուրիշ ոչ մի բան ես չեմ կարող ասել։ Մարդը փնտրում է ճշմարտություն, ես փնտրում եմ այդ ճշմարտությունը եւ զգում եմ այդ ճշմարտությունը։ Հիմա չգիտեմ, երևի սխալ եմ, միգուցե ես գիտեք ինչ, ես առաջի փուլը ոնց որ մարդուն բարձրացնի վերև, այսինքն հավատա, որ ինչ կա, որ կյանքում լինում է, ես պայքարելու եմ մինչև վերջ։ Ուղղակի առողջությունս վատն է, էլի հիմա ես չգիտեմ, միգուցե եւ որ վատացել առողջությունս դրա համար էլ ինձ ցենզի տակ դրել, հանել են, չգիտեմ։ Մի խոսքով, Աստված կա վերևում եւ իրանք կօգնեն ինձ, որ ես ասեմ, լսեք, ես գիտեմ դեռ երգել, ես բեմի մարդ եմ, ես արտիստ եմ, բայց 3 տարի դուք ինձ թույլ չեք տալիս, որ ես բարձրանամ բեմ։ Տիկին ասյան, որ երգեց, ես ուժը ստեղ եկավ, ասի սպասի, ես էլ գնամ, ի՞նչ ա եղել, ինչի՞ ամոթ, չնայած կողքից ասում են, շատ ներողություն, մի քիչ մերիք հայ ենք, էլի ասում է, ոչդ խուզել ես, գնացել ես ջահելներին, ես միացե, ի՞նչ անենք, ես էլ իմ ուժը փորձում եմ ջահելների հետ, որտեվ բիզեքի հետ չկա, որ փորձես ստեղ ուրիշ հաղորդում, բայց ինչ շատ լավ է, այսօր ես չգիտեի, ես հələ դեռ երգի չեմ, թե երգի չեմ, բայց կարիք ինձ ասեցեն ինչ որ ուզում էիք լսել, շատ էի ուզում լսեի։ Թե ումից կամ ինչից է նեղացած պարոն Հովանեսը եւ ինչ երաժշտական ճանապարհ է անցել մինչ X-Factor հասնելը, իմանաք, եթե հետևեք մեր օրագրերին։ Լսումները շարունակվում են։ Բարև ձեզ, ես Գոր Կոսակյանն եմ, Ռուսաստանից եմ ես եկել, քաղաք Արենբուրգ։ Փոքր վաղտվանից գնացել եմ ընդ 20 տարի արդեն ընդ եմ ապրում։ Ես մի 2 ամիս առաջ եկել եմ Հայաստան, քուրիկիս հարսանիքն է, իմ հալալ քուրիկն է։ Հետո ուզում էի գնամ, բայց տելևիզորով տեսա, որ X-Factor-ն է սկսվում։ Ու ասի, ես որ ստել մնամ, մի ամիս ավել մնամ, փորձեմ էլ իմ ուժերը, կարող ես ստել մի բան ստացվի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գոր Քոսակյան։ Ես եմ։ Ինչպե՞ս ես, Գոր։ Ներքա։ Ցենտր։ Ցենտր, այսինքն կենտրոն։ Այսինքն կենտրոն։ Գոր, դու երկիչ ես, թե նոր ես քայլերը տանում։ Չեմ ասի, որ այդքան էլ տես երկի չեմ, չոտկի, բայց երկում եմ, էլի կարում եմ, ժողովուրդը սիրում է ինձ։ Ժողովուրդը սիրում է քեզ, այսինքն ժողովուրդը քեզ։ Ռուսաստանի ժողովուրդ։ Ահա, այսինքն հնարավորություն ունեն քեզ տեսնելու, որտեղ՝ բեմեր, ռեստորան, հարսանիք, տուն, բարեկամ, խոհանոց, բաղնիկ, որտեղ։ Բաղնիկ։ Բաղնիկ։ Չէ, ոչ, ես շատ բեմերի վրա եմ եկել, ասենք ռեստորաններում, Ռուսաստանի, բայց էլի ես այդտեղ Ռուսաստան որտեղ։ Արենբուրգ։ Արենբուրգ։ Այո։
Էմին պլատոկ չեք վերի մի հատ, արին բուրսկի պլատոկ։ Այ, ես սիրում եմ պլատոկ։ Այդ կբերեի, բայց վր ես հետքան էլ չեր նստում էլի պրոստը։ Չմադանի մեջ էլ հարդուկ էի։ Սյո, յա պոյամ։ Բայց Էմի վրա ինչ ա գնում, որ ձեր վաճեր նստի, պուչուր մի հատ մանք։ Պլատյոնը կա պետք, Դարիքանգիստ, սա կյանք է, չի գիտենք վալիշտ։ Շվարությունը, պետք անցնես։ Մենք ապրում։ Դնց, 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 լուտեր կգնաց։ Այան, այոնի պրակուրոր, մի գալստուկի սպարտվելը, սուդյա աբրյատ ադել, Эмин зарматат. На мене синча катарум бе. Здесь слушается дело. Фамилия моя. Знакома в этих стенах. А для вас я никто. Как и вы для меня. Я плюю на закон. В лагеря, а для вас я никто. Сколько было таких, сквозь очки разглядеть мою жизнь не смогли. Շնորհակալություն։ Գորը հավեսով, պարեց, երկեց, աչկերով։ Գոր ջան, ես անձամբ շատ հավանեցի։ Մերսի գալի։ Այն որ այնքան ամենասկզբի երկու բառից հասկացա, որ կապ չունի ինչ եք երգում, որովհետև երգում եք այն, ինչը դուք զգում եք, որ ձերն է, չեք եկել մեզ խաբելու, որ հետո երգեք ձեր ուզածը, այլ անում եք այն, ինչը որ ձերն է, մենք ասենք հա անելու եք, մենք ասենք չէ, մեկ այս էլ անելու եք։ Ի ժողովուրդը ձեզ կարծում եմ արդեն հասկացա ինչի ասիրում, որովհետև դուք կարողանում եք տրամադրություն բարձրացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գոր ջան, ես տեսնում եմ, որ դուք շանսոնի մարդ եք, ես տեսնում եմ, որ սա ձեր կյանքն է,
ես տեսնում եմ, որ դուք հոյակապ կարողանում եք արտաբերել ինտոնացիաները, տրամադրությունը այդ երկերի եւ այլն եւ այլն, ուղղակի ես ապագա չեմ տեսնում ձեր եւ X ֆակտորի հետ միասին։ Եթե ինչ-որ մեկը տեսնում է, փարտայտվի ու վերջում չմոռանանք անպայման նեղության մեջ տղեկին բարևներ տան ուղարկին։ Եղավ։ Էմին շոկ ապրում մի քիչ, բայց Էմի ջան, ջուխ։ Ես ընդհանրապես կապ չունեմ ոչ այս երաժշտության հետ։ Դե մի վախեցի, երաժշտությունը։ Հայ ազգը սիրում է Էմի ջան։ Ես լսեցի։ Ես լսեցի միջև վերջ, հարգում եմ այն, որ դու կանգնում եք բեմում, երգում եք այս պահին, բայց ես չեմ կարող աշխատել ձեզ հետ ընդհանրապես։ Не зарекайся, от сурмы и сумы никто еще. Я бати дрянь, я сори на пах мартем. А, кез, мне плевать на закон, барбе дурчик. Айс, ерки, это капац. Кнерек, ес чем корох, зе засел воч ми бан, воров это в сантана песимечи. Какая умная. Это верчу ерка, чего я сказал, Массимель. Это просто, энзеви ерка, воросенк митете, ворохас ним жогуртин. У им Նորմալ է, նորմալ է, Գոր ջան, եմ ինչի դադվե, չի հասկանում, բայց Չեմ դադվե։ Պետք է լինի, ես իմ ձայնով կարամ մի հատ քաշեմ, քանի տակա, բայց Դու Էմին ցավացնում ես, հասկանես։ Քաշեմ, քանի տակա։ Ինձել վածածրեք։ Երկու հատ էլ դրան Էմի մի հատ էլ դժվարացես Էմի քթի ծարում կգա։ Ես չեմ հասկանում ձեզ։ Բայ Էմի ջան, դա բադա դրամար սլենգա, այո։ Գոր ջան, դրամար պետքա ոչ թե ապրել, այլ ապրել, որ հասկանա։ Ապրվել։ Ես ուզում եմ հարցնել քեզ, ինչ որ մրցույթների մասնակցել եք։ Շատ։ Օրինակ ամենամեծն ասենք ֆակտորը Ալլա Պուգաչովայի Մոսկվայում եղել եմ այսինքն։ Բանակում 4 տեղ, ես Դալնի Վաստոկ եմ ծառայել Ռուսաստանում, 4 տեղ ես բռնել եմ առաջ տեղը, ոնց որ երկիչ։ Բայց պատրիոտիկ երկերից էլի, շանսոն չի։ Ա ֆակտորում Ա ֆակտորում այդքան էլ ջանցա ես։ Ստացվա։ Ես Ալլա Բարիսյանի դեմքի արտահայտությունը մատի։ Իսկ որը ինքը ինձ չի տեսել։ Բախտը բերել է։ Իրան չի ասել, հասկացա։ Բախտը մելա։ Հումորը վա գորը։ Իսկ ինչ մասնագիտություն ունեք։ Բախտը չբերեց։ Ֆինանսիստ եմ։ Ֆինանսի եմ սովորել, բայց աշխատում եմ խոհարար։ Ինձ հիմա ես երկու մոմենտով ոչ միտեղ չեմ սովորել, օրինակ ես իմ սլուխով, իմ ձայնով սենց իսկ խոհարարի համար սովորել եք հատուկ։ Էլի չէ։ Ես շատ եմ սիրում ուտել։ Ես էլ շատ եմ սիրում ուտողին։ Իրար քթեր եք էլի։ Այո։ Մենակ դուք եք եկել։ Ես օրինակ որ պրոստը կներեք, կարող եմ ձեզ վերաբերեցի, ասում են որ մարդը ունի լավ առողջան է, ախորժան, это означает, что это хороший человек, էլի во всём первый. Я согласна. Եթե բաու է ասում, ոչ ավել։ Էմի ձեք ասեք, որ շատ է սիրում ուտել, չէ՞, մի անգամ էլ զգացում։ Ой, դեզել կասեի որ դու ես։ Չեսնե գավարի։ Եթե տարած 3 հոգի երեմ։ Նույն ճիճույց ունեն ուղակի, նույն ճիճույց ունեն։ Անդրեն էլ Վճիռնեին։ Վճիռնեին։ Ես Գորին ասում եմ ոչ։ Մերսի։ Գոր, ես ճիշտ ասած քեզ կուզենայի տեսնել իմ անունն է նախագծում, որտեղ որ նմանակում են, որտեղ քեզ մոտ լավ է ստացվում նմանակել օրինակ Բուտիրկային, բայց X ֆակտորի համար ես է նույնպես ասում եմ ոչ։ Մերսի, ինչ ասեմ։ Գոր ջան, բայց ես զարմանում եմ։ Այս տղեկն ասել են, եթե ես չանցնեմ, ոտով եմ տուն գնալու։ Եկա ճամփայ մինչև Աբովյան, էլի։ Ես մինչև Չարենցավանի Պավարոտ կարամ ձեզ տանեմ։ Ու Էժանը կվերցնի ասեմ։ Գլումը միշտ կիլոմետրը 100 դրամով տանում։ Գոր ջան, անկախ այն ամեն ինչից, որ ես շնորհակալ եմ հաճույքի համար, որ դու պատճառեցիր մրցույթի մեջ, ես քեզ չեմ տեսնում, ես ասում եմ ոչ։ Մերսի։ Դե տենց իրականում շնորհակալ չես, ոնց որ արտահայտում ես, գիտեմ։ Չէ, իրականում ես ձեզ շատ եմ սիրում, Գարիկ։ Ես ներեգություն,
բոլոր ժյուրիից, բայց իրոք դուք լավ, շատ լավ դերասան եք, ես որ մտնում եմ ինտերնետ, ես անպայման մտնում եմ վիտամին ու նայում եմ եկածերին։ Ես, դե գիտեք, ես շատ եմ սիրում այս ամեն ինչ, որ դուք անում եք, դրա համար ես ասում եմ այո։ Մերսի։ Գորջ ջան, շնորհակալություն, որ եկաք, առանց վիրավորանքների, ցավոք դուք չեք անցնում հաջորդ։ Ժյուրիդ համաձայն ես, թե չէ, համամիտես, թե չէ։ Մի կոմից է, ճիշտ են ասել, որովհետև իսկականից այդ երգը այդ ռեստորանը երգա էլ, էսի ասենք… Կարս նախագծեց այդ քան չի բռնում։ Այդ քան չի, պրոստը ես ոնց ասեմ, որ ճիշտ հասկանան ինձ ժողովրդը, ես ուզում եմ, անում եմ, էլի ոբշեմ։ Ասեցին, ես ոչ երգ չէ, էլի պրոստը, վերջապես էլ հարց չտակ, ավելի որ ասում եմ նախորդ, լավ է, դուր եկած մարդկանց ժյուրին է, բայց այդ ոչ երգ չէ, դրա համար էլ դուս մնացիք, բայց ոչինչ, հլա վերջում չի։ Բայև ձեզ, ես Սոնա Սարաֆյանն եմ, 16 տարեկան, ծնվել եմ քաղաք Երևանում, սովորում եմ Համբարձում Գալստյանի 83 ավագ դպրոցում, 11-րդ դասարան եմ։ 16-ամյա Սոնա Սարաֆյանը երաժշտական ընտանիքից է, գիտարահար Կարո Սարաֆյանի դուստրն է, երգում է մանկուց, երգում է ամենուր։ Սպասում եմ, որ Լիլանա 16 տարեկան ես և գամարացան X-Factor նախագծին, և ահա այստեղ եմ։ Սոնա Սարաֆյան 16 տարեկան, 16 տարեկանի տեսքով, 16 տարեկանի ժպիտով, բայց չգիտենք քանի տարեկանի երգով, ինչ է երգելու։ Կներկայացնեմ Gnarls Barkley Crazy երգը։ Որտեղ եք երգել, Սոնա։ Մեկ տարի է երգում եմ Դորեմի վոկալ ստուդիայում։ Ահա, ասեն Էմիի հեռախոսը նաև դուք եք մուծում։ Շատ լավ։ Իսկ Սարաֆյան ինչ են մուծել։ Իսկ Սարաֆյան ազգանունն է ձեզ հետ ինչ կապ ունի։ Հա, կապունի։ Հա, ունի։ Կարո Սարաֆյանը։ Հա։ Եվ։ Դե, իր աղջիկն եմ։ Գոյ։ Մի քիչ իր աղջիկը։ Այ, դե եկեք ծափարենք ձեր հայրիկին։ Շատ հայրիկի քարահար։ Վայ, մեր Կարոյ գիտարի։ Իսկ դու գիտար չեք նվագում։ Մի քիչ։ Ձեր հայրիկին ուղակի նայելով պետք է արդեն դուք լավ նվագեք, ես չեմ ասում։ Եթե նա ձեզ հետ պարապի։ Լավ, Սոնա ջան, շատ հույսով եմ, որ դուք լավ եք երգում։ Ես կզարմանայի, որ Կարոյ աղջիկը շնորհքով չլինի, դա հնարավոր չէ, ասա։ Իսկ տեղակ ես պապաներ, խորհուրդ տվել, որ մասնակցիք X-Factor-ում, թե ինքներ որոշել։ Չէ, մենք ընկերներով խորհուրդ տվեցինք, հա։ Ասացի, գնա։ Կկրես։ Time.
Այս այն դեպքներ իսկականից, որ Яблоко от яблони. Далеко не падает այն առումով, որ համենայն դեպս հայրիկի պատիվը բարձր պահեցիր, շատ հետաքրքիր ձայն ունես, շատ հետաքրքիր ձայնի երանգ ունես, ինձ մոտ տպավորություն էր, որ արդեն ձայնդ մշակած է, այսինքն ոչ թե ձայնդ մշակած է որպես վոկալ, այլ երբ որ ձայնագրվում է երգիչը, մշակում են ձայնը, ավտոտյուն ասված կա, որ տպավորություն էր, որ ձայնդ արդեն ավտոտյուն և կոմպրեսոր անցած է, ես ուղղակի շատ հետաքրքիր էր քո մաքուր երգեցողությունը. Սա այն դեպքն է, օրինակ, մեզ մոտ այսպես է, հա, եթե անգամ ծանոթ անուն է հնչում, որ ինչ-որ մեկի աղջիկն է կամ մեկի տղան է կամ մեկի զարմիկն է, մեզ մոտ չի անցնում ընդհանրապես նման բաներ, բայց դու եկար և երգեցիր, ես շատ հավանեցի քեզ, շատ հետաքրքիր է, եթե բախտ վիճակվի քեզ հետ աշխատել, ապա շատ հետաքրքիր բաներ տեսա։ Նախ եվ առաջ ես դեռ շատ փոքր էի, երբ մայրիկս և Սոնայի պապան համերգների էին գնում բենդի հետ և ես փոքր ժամանակվանից իրենց ընտանիքի հետ շատ մոտիկ եմ եղել, չէ, բայց այս պահին ես ուզում եմ այդ ամենը դնել մի կողմ, որովհետև այն մարդը, որը ընտանիքում ունի երաժիշտ, շատ անարդար կլինի, հա, այո, շատ անարդար է լինում ճանապարը և միշտ բոլորը այլ բաներ են սկսում ասել, սա այդ դեպքը չի, կարող ես ճակատը պարս բարձրանալ բեմ, երգել, մենք էլ ինչով կարողանանք անպայման կօգնենք քեզ։ Պաստոր, մենակ ես ու Գարիկը չէինք ճանաչում, Կարոս Արաֆյանի աղջկան, ես էլ չէի ճանաչում, ես առաջանգամ եմ տեսել։ Անդրեն, ես ուզում եմ ասեմ, որ Սոնան մի շատ հետաքրքիր յուրահատուկ, բացի դրանց, որ ինքը շատ գեղեցիկ է հաստատ լինելու հեռուստատեսի մեջ, շատ բեմային է, նա շատ եթերային է, քանի որ ես ռադիո մարդ եմ, դրա համար դա իմ համար շատ կարևոր է, այսինքն եթե ինձ ինչ-որ մեկը աչքերս փակ դուր ա գալի, ես լսում եմ ձայնը, և ինձ դուր ա գալի, և ես օրինակ լինելով ուղի եթերի հաղորդավար, այս մարդու կատարումը կդնեմ եթերի և ինչ-որ բան կասեի, այս Սոնան այդ հազվադեպ մարդկանցից է, և ես հույսով եմ, որ դուք ունենաս քո երգերը, ապագայում անպայման չի X-ֆակտորում հաղթես կամ չհաղթես, և ես կդնեմ այդ երգերը։ Հա, Սոնա ջան, իրոք հրաշալի երգեցիր, երգդ ընտրած շատ լավն էր, համապատասխան էր սկզբից քեզ, թե չէ կասկածում էի, բայց վերջում համոզվեցի, որ այո համապատասխան էր։ Ամեն դեպքում ես որպես ժյուրի անդամ փնտրում եմ ոչ թե մարդկանց, ովքեր արդեն կայացած երգիչ են, տարբեր տեղեր և գալիս են այստեղ հայտնի դառնալու, որպեսզի գանարարը բարձանա, այլ փնտրում եմ քո նման աղջկա, ով փնտրում է բեմ կայանալու համար։ Ես քեզ շնորհավորում եմ, դու այդ բեմը կարծում եմ գտել ես։ Եկեք անցնենք վճիռներին, ես ասում եմ այո։ Շնորհավորում եմ, ես նույնպես ասում եմ այո։ Եթե բախտ վիճակվի միասին աշխատենք, շատ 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 տարբեր գեղեցիկ բաներ կանենք բեմի համար, ես քեզ ասում եմ այո։ Վերջ, անցավ։ Անցավ, դու կասկածում ես։ Չէ, ես ասել եմ։ Իրականում Սոնան լինելու եմ խմբից, ես մենք հաղթելու ենք X-ֆակտոր, այո։ Մերսի։ Կռվում են, թե ում խմբից պետք է լինի Սոնան։ Չքան լավ է Սոնան, որ ժյուրի անդամները արդեն իրար մեջ իմնա, չէ իմնա, իմնա, ու։ Դու անցար հաջորդ փուլ, շնորհակալություն։ Շատ լավ էր, պապային կվողջունես, բա այսքը մենք հիմա ենք ողջունում, ու չեր կարող պատահի տենց տաղանդավոր պապայից, տաղանդավոր բալիկ չլինես։Դե ինչ, այսօրվա լսումներն այսպիսինն էին, սա դեր սկիզմն է, հետևեք լսումների ընթացքին, մասնակցեք անհայտի բացահայտմանը։ Բարև ձեզ։ Չեմ հավատում։ Չեմ հավատում։ Ձինի վիզումի մեջի տղան։
Անցած անգամ օրինակ քեզ ինչը չհերիքեց որ հիմա ուզում ես դրա տեղը դառնալ։ Ապացուցեմ։ Որ երկիչ եմ։ Մենք ով ենք որ մեզ ինչի ես ուզում ես։ Ես քեզ ունեմ ապացուցել ժողովրդին։ Քո ելույթը ավելի շատ են նայում քան մեր կլիպերը։ Hey ari para pare ari ari chan chan hey pare rin chan asen kadiar ari chan chan Այդ առաջի երգը որ երգել եք Նաիրա Գյուրջինյանն է գրել։ Չէ, այո։ Հա՞։ Այո։ Էի չեմ հավատում։ Եսը չեմ հավատում։ Իրեն հարցրեք։ Սարի յարը Նաիրա Գյուրջինյան։ Այո։ Ինքդ էս բառը չգիտի, որտե՞ղ է գել։ Նաիր ջան, смотри в чём вопрос. Пришла одна девочка сероглазая Гайне Мурадян, которой уже 24 года, и она утверждает, что ты написала песню «Сари Яр». I wanna sing, I wanna shout, I wanna scream till it burns dry out.